Նստեք, խնդրեմ։ Թուրքիայի հայ համայնքի հարգելի ներկայացուցիչներ, ողջունում եմ ձեզ եւ շատ ուրախ եմ ձեզ տեսնելու եւ այս առիթի համար։ Իհարկե, ես հասցրեցի մամուլը եւ սոցիալական ցանցերը արագ աչքի անցկացնել, շատ խոսում են եւ որակում են այցը պատմական, Թուրքիայի մեր գործընկերներն էլ արդեն հասցրեցին այդպես որակել, բայց պիտի ասեմ նաեւ, որ ըստ էության այս այցը, որը շատ կարեւոր է, շարունակությունն այն պրոցեսների, որը ըստ էության մեկնարկեցին 2022 թվականին Պրահայում իմ եւ նախագահ Էրդողանի միջեւ տեղի ունեցած առաջին հանդիպումով, որից հետո հատուկ ներկայացուցիչների միջև երկխոսություն սկսվեց Հայաստանի եւ Թուրքիայի միջև, որից հետո նաեւ արտաքին գործերի նախարարների միջև եւ արդեն արտաքին գործերի նախարարությունների միջև ակտիվ շփումներ սկսվեցին, նաեւ նախորդ տարի Թուրքիայի նախագահի հետ հանդիպում տեղի ունեցավ Նյու Յորքում։ Այս ընթացքում մի քանի հեռախոսային խոսակցություններ ենք ունեցել եւ իհարկե սա շատ կարեւոր հանգրվան է։ Ես պիտի ասեմ, որ մինչեւ վերջին շրջանում ինչ է փոխվել Հայաստանի եւ Թուրքիայի հարաբերությունների միջև։ Առաջին հայացքից ոչ շատ շոշափելի, բայց իմ կարծիքով շատ էական բան, որովհետեւ եթե մի քանի տարի առաջ, եթե մեզ պետք լիներ ճշտել այս կամ այն հարցում Թուրքիայի դիրքորոշումը, բացի հրապարակային հայտարարություններից, եւ Թուրքիան ուզենար այս կամ այն հարցում ճշտել Հայաստանի Հանրապետության դիրքորոշումը որևէ հարցում, կարծում եմ երկուստեք պետք է դա փորձեինք պարզել երրորդ երկրների միջոցով, բայց շատ կարեւոր եմ համարում, որ արդեն բավական երկար ժամանակ մենք Թուրքիայի հետ ունենք ուղիղ հաղորդակցություն եւ սա կարծում եմ շատ էական եւ կարեւոր պայման է, որ մենք կարող ենք մշտապես հաղորդակցության մեջ լինել եւ փորձել որոշակի օրակարգեր ձևավորել, քննարկումներ ունենալ։ Ես նկատի ունեմ ոչ միայն այն հանդիպումները, որոնք երկկողմ մակարդակում պաշտոնապես տեղի են ունենում, այլև եթե չասենք ամենօրյա, այնուամենայնիվ շարունակական եւ մշտական աշխատանք, ինչը չափազանց կարեւոր է։ Ինչ բովանդակություն կունենա այսօրվա այցը, իհարկե, ի տարբերություն նախորդող շրջանի, հիմա Թուրքիայի հետ մեր շփումները շատ ինտենսիվ են, այնուամենայնիվ տարածաշրջանի եւ միջազգային զարգացումները իրենց ծավալով շատ ավելի մեծ են, եւ ես կարծում եմ, որ առաջին հերթին այս այցը իմ դիտանկյունից եւ իմ պատկերացմամբ մեզ համար լավ հնարավորություն է, որպեսզի մենք Հայաստանի Հանրապետության դիրքորոշումները, այդ դիրքորոշումների նրբությունները, առանձնահատկությունները եւ լուծումների մասին պատկերացումները հնարավորություն ունենանք ամբողջական ներկայացնել Թուրքիայի մեր գործընկերներին։ Իհարկե, նախագահ Էրդողանի հետ առանձնազրույց կունենանք այս թեմայով, մեր գործընկերները իրենց գործընկերների հետ ընդլայնված կազմով քննարկումներ կունենանք եւ դա շատ կարեւոր է, որը միարժեքորեն որոշակի ազդեցություն կունենա հետագա իրադարձությունների զարգացման վրա եւ համոզված եմ նոր խթան կտա Հայաստան-Թուրքիա հարաբերություններին։ Հաջորդ առանձնահատկությունը, որի մասին ես ուզում եմ խոսել եւ դա եղել է միշտ մեր պատկերացումներում, այնուամենայնիվ միջպետական հարաբերությունների համատեքստն է առաջին հերթին այս այցի հիմքում ընկած։ Ես արդեն բավականին երկար ժամանակ մի բան եմ նկատել, եւ եթե չեմ սխալվում, մի տարի առաջ կամ գուցե գործընկերները հիշեն, տարի ու կես առաջ կամ երկու, ինչ որ մի ժամանակ առաջ։ Ինչու եմ նշում, որովհետեւ այն ինչ որ ինչի վերաբերյալ դիտարկում արել եմ, այդ նույնը ինձ էլ է հատուկ եղել, եւ ես տարբեր թղթերի հետ աշխատելու ժամանակ նկատեցի, որ մենք այս հարաբերությունները պարտավոր ենք ձևակերպել որպես Հայաստան-Թուրքիա հարաբերություններ, որովհետև մեր խոսույթում ես էլ, մենք էլ հիմա էլ գուցե հարցազրույցներում, հայտարարություններում եւ այլն անդադ ասում ենք հայ-թուրքական հարաբերություններ, հայ-թուրքական հարաբերություններ, բայց ես կարծում եմ, որ այս փուլը, որը սկսվել է եւ որի շարքում է այսօրվա իմ այցը, Հայաստան-Թուրքիա հարաբերությունների օրակարգին վերաբերելի այց է եւ այցը վերաբերվում է Հայաստան-Թուրքիա հարաբերություններին, եւ սա շատ կարեւոր առանձնահատկություն է։ Եւ ես կարծում եմ, որ պետք է ընդգծել նաեւ, որ քանի որ ըստ էության մենք հարաբերությունները սկսել ենք զրոյական կետից, պայմանական այդպես ասենք, այդպես չի, հիմա եկեք էդ էլ ասենք, այնպես չի, որ Հայաստանի եւ Թուրքիայի ներկայացուցիչների միջև շփումներ տեղի չեն ունեցել, այդ շփումները եղել են, իհարկե նման ինտենսիվությամբ չեն եղել, բայց այդ շփումները եղել են թե 90-ականների սկզբին, թե ավելի ուշ, թե 2000-ականներին, եղել են նաև հայտնի դիվանագիտական ջանքերը որոշակի կարգավորում բերելու հարաբերություններում, բայց այնուամենայնիվ, քանի որ ըստ էության իրենք հետագա զարգացում չեն ունեցել, մենք մոտավորապես 2022 թվականին էլ, հիմա էլ եթե հաշվի առնենք, որ դիվանագիտական հարաբերություններ չունենք հաստատված, մեր սահմանները բաց չեն եւ այդպես շարունակ, ըստ էության մենք միջինացված մի զրոյական կետի կամ մեկնարկային միջակայքում ենք գտնվում։ Եւ ինչու եմ սա ասում։ Սա ասում եմ կիսելու ձեզ հետ իմ պատկերացումը, որ ըստ էության նոր հարաբերություններ հաստատելու հնարավորություն է եւ նոր հարաբերություններ հաստատելու օրակարգ է այս ամենը։ Սա կարևոր ընդգծում է, որովհետեւ նախ դա է բխում տրամաբանությունից, դա է բխում մեր օրակարգից եւ դա է բխում մեր երկրների շահերից։ Եվ երբ որ այսպես ենք ձևակերպում հարցերը, տեսնում ենք, որ շատ ավելի բազմաթիվ խնդիրներ շատ ավելի հասանելի, լուծելի եւ իրատեսական են թվում։ Ես հիշում եմ մեր խոսակցությունը 2022 թվականին կամ 21 թվականի վերջին մեր գործընկերների հետ, ներկա գործընկերների հետ, մեր աշխատանքային քննարկումը կապված Հայաստան-Թուրքիա հարաբերությունների, երբ որ մենք այս օրակարգի մասին խոսում էինք, քննարկում էինք, այդտեղ քննարկման ընթացքում հարց ծագեց։ Հարցը հետևյալն էր. արդյոք մենք հավատում ենք, որ հնարավոր է այս օրակարգը հաջողությամբ պսակվի, այսինքն Հայաստան-Թուրքիա հարաբերությունների հաստատման օրակարգը հաջողություն ունենա, եւ այն ժամանակ իսկապես դա շատ կարևոր եւ ծանրակշիռ հարց էր, եւ քննարկման արդյունքում մենք եկանք հետևյալ եզրակացությանը, որ եթե մենք օրակարգը ստանձնում ենք, մենք պարտավոր ենք հավատալ, որ դա հնարավոր է եւ իրագործելի է։ Հակառակ դեպքում կստացվի, որ խաբում ենք ինքներս մեզ, ըստ էության մեր հանրությանը սխալ ուղերձ ենք տալիս, ըստ էության մեր միջազգային գործընկերներին ենք սխալ ուղերձ տալիս եւ ըստ էության այդ թվում Թուրքիային ենք սխալ ուղերձ տալիս։ Իսկ դա արդեն շատ վատ մեկնարկ է եւ հետեւաբար մենք պետք է հավատանք, որ դա իրագործելի խնդիր է, որպեսզի այդ խնդրի իրագործման համար ծախսվող ժամանակը եւ էներգիան անիմաստ չհամարենք։ Եւ այստեղից էր, որ ծագում էր հաջորդ հարցը, որի մասին ես արդեն խոսեցի, որ էական է, որ մենք հարցերը ճիշտ ձևակերպենք։ Հարցերը ձևակերպենք Հայաստան-Թուրքիա հարաբերությունների տրամաբանության մեջ, որովհետև հենց դա է մեր օրակարգին, մեր սեղանին, եւ դա է մեր օրակարգը, եւ այս օրակարգով իհարկե անպայման պետք է ամեն ինչ անենք, որ տեղի ունենա։ Եւ ես հիշում եմ, որ Թուրքիայից լրագրողների խումբ էր ժամանել, Երևան եւ մենք զրուցում էինք եւ այնտեղ էլ այդ հարցը ծագեց, թե ինչքանով է իրատեսական, որ հարաբերությունների կարգավորում տեղի կունենա։ Ես այնտեղ իմ կարծիքը արտահայտեցի, որ իմ կարծիքով մենք մի ճանապարհի վրա ոտք ենք դրել եւ այդ ճանապարհը ենթադրում է, որ Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորումը ժամանակի հարց է եւ մեզնից պահանջում է լինել հետեւողական, շարունակել ակտիվ աշխատել, ակտիվ երկխոսություն պահել, լսել դիմացինին եւ սեփական դիրքորոշումները փորձել հնարավորինս մատչելի ներկայացնել եւ ահա այդ բոլոր փաստերի եւ փաստարկների շփման եւ փոխգործակցության արդյունքում ես համոզված եմ, որ մենք արդյունք կունենանք։ Բայց մյուս կողմից ես էլի ուզում եմ ասել, էդ էլ ես ինչից սկսեցի այդ պատմական ձևակերպումներից, մյուս կողմից էլ մենք էլի մեր նախկին փորձից պետք է որոշակի հետևություններ եւ դասեր առնենք, ոչ միայն այս տրամաբանության մեջ, այլև ընդհանրապես։ Մենք հիմա այս այցից չպետք է այսպիսի չափազանցված սպասելիքներ ունենանք։ Այն փաստը, որ այցը կայանում է, ինքը արդեն իմիջիայլոց ես ձեզ ասեմ, 2 տարի առաջ նման այցի լինելը արդեն չափազանցված սպասելիք կհամարվեր։ Գուցե նույնիսկ մի տարի առաջ, գուցե նույնիսկ 6 ամիս առաջ չափազանցված սպասելիք կհամարվեր։ Այսինքն նկատի ունեմ այդ ակնկալիքը արդեն իսկ կայացել է եւ իմ պատկերացրած ակնկալիքը այն է, որ սա այս այցը պետք է ապահովի միջպետական երկխոսության հետագա բնականոն ընթացքը եւ մեր տրամադրվածությունը այդպիսին է։ Ես իհարկե ուզում եմ ասել նաև, որ իհարկե պատրաստվում եմ Թուրքիայի նախագահին շնորհակալություն հայտնել այս հրավերի համար եւ նաև պատրաստվում եմ հրավիրել նրան մասնակցություն ունենալ Հայաստանում հաջորդ տարի գարնանը։ Գիտեք, որ Երևանում տեղի է ունենալու Եվրոպական քաղաքական համայնքի գագաթաժողովը, որը իմիջիայլոց Երևանում տեղի ունենալու այդ թվում Թուրքիայի աջակցությամբ, որովհետև Թուրքիան նույնպես Եվրոպական քաղաքական համայնքի այդ ձևաչափի անդամ է, եւ ես պատրաստվում եմ հրավիրել նախագահ Էրդողանին մյուս տարի գարնանը, իհարկե ամսաթվերը դեռ ճշտվում են, մասնակցելու Երևանում Եվրոպական քաղաքական համայնքի գագաթաժողովին, եւ հույս ունեմ, որ այսինքն հաջորդ տարի արդեն հանդիպումը մեր տեղի կունենա Հայաստանի Հանրապետությունում։ Կրկին ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ ձեր ներկայության համար։ Գիտեմ, որ շատերը ձեզնից, համենայն դեպս ներկաների մի մասին առիթ ունեցել եմ Հայաստանում տեսնելու, բայց գիտեմ, որ նաև ձեզնից շատերը հաճախ կամ որոշակի պարբերությամբ այցելում են Հայաստան եւ հույս ունենք առավել հաճախ ձեզ տեսնել Հայաստանում, մանավանդ որ Ստամբուլ-Երևան չվերթ կա եւ կարծում եմ լոգիստիկ մեծ դժվարություններ չկան։ Հույս ունեմ մի X պահի եւ համոզված եմ նաև ցամաքային սահմանը կբացվի։ Իհարկե չգիտեմ ինչքանով ավտոմեքենայով ճամփորդելու հարմարությունը եւ հարմարավետությունը ինչպիսին կլինի, բայց ուրախ կլինենք ձեզ ավելի հաճախ տեսնել Հայաստանում, տեսնել այն փոփոխությունները, խնդիրները, որոնք մենք ունենք, եւ նաև որոշակի գործունեություն Հայաստանում ծավալելու տնտեսական, այլ եւ այդպես շարունակ։ Պարոն վարչապետ, ուզում եմ հարգանքով ողջունել ձեզ, բարով եք եկած Ստամբուլ։ Ես ուզում էի մի համեմատության մեջ ձեր տեսակետը խնդրել։ Դուք արդեն ակնարկեցիք, որ շփումները ի վերջո մինչև այսօր էլ որոշ ձևով եղած են։ Եթե մենք հիշենք 2008 թվականի ֆուտբոլային դիվանագիտությունը, այդ գործընթացը ուրեմն գնացել էր ռուս-վրացական պատերազմի իրադարձություններով պայմանավորված ֆոնի վրա։ Այսօր այս պատմական ձեր ուղևորությունը կայանում է այնպիսի իրավիճակում, երբ արդեն Հայաստանի Հանրապետության հարավային հարևան Իրանը եւ Իսրայելը գործնականորեն պատերազմական իրավիճակի մեջ են։ Ինչպես կհամեմատեիք, երախտապարտ եմ։ Շնորհակալ եմ։ Տարածաշրջանային համատեքստով հենց այդպիսի ուղիղ զուգահեռ իհարկե չկա եւ չէր կարող լինել, որովհետեւ ես պրոցեսը նկարագրեցի եւ գործընթացը, որը բերեց այս այցին, իհարկե սկսվել է 2022 թվականին Պրահայի հանդիպումից։ Իսկ տարածաշրջանային, դե գիտեք ինչ, ընդհանրապես ցավոք մեր տարածաշրջանը շարունակում է մնալ բավականին լարված միտեղ եւ նմանօրինակ այցեր եւ շփումների հիմնական նպատակներից մեկը հենց այն է՝ քննարկել ինչ կարող ենք անել, որպեսզի տարածաշրջանը լինի ավելի կայուն, ավելի խաղաղ, ավելի անվտանգ եւ այդպես շարունակ։ Եւ իհարկե դա այս համատեքստում շփումների կարևորագույն օրակարգն է եւ իմիջիայլոց գիտեք, միշտ չի, որ հենց վերնագիրը այդպես էլ դրվում է, բայց այս շփումները այն, որ մենք խոսում ենք հարաբերությունների կարգավորման մասին, դիվանագիտական հարաբերությունների հաստատման, հնարավոր տրանսպորտային ենթակառուցվածքների վերագործարկման, քաղաքական երկխոսության, այդ ամեն ինչը ի վերջո գործոններ են, որոնք բերում են անվտանգության։ Եւ նաեւ կուզեի հետեւյալը ընդգծել, որ տեսեք, ինչ հետաքրքիր գործոն կա, որը նույնպես ֆոն է ապահովում մեր երկխոսության համար տարածաշրջանային մի շարք հարցերի վերաբերյալ Հայաստանի Հանրապետության եւ Թուրքիայի Հանրապետության դիրքորոշումները բավականին մոտ են։ Եվ հաճախ չի, որ այդպես պատահել է, բայց հիմա նաև այդ կարծում եմ նկատելի է, որ մենք մի շարք հարցերում ունենք բավականին նման ընկալումներ, խոսքը միջազգային օրակարգի հարցերի մասին է, եւ սա էլ մի գործոն է, որը որոշակի ազդեցություն ունենում է հարաբերությունների մթնոլորտի եւ տրամադրության վրա, բայց մեծ հաշվով կապ չեմ տեսնում, բայց մյուս կողմից կուզեի ընդգծել, տեսեք, տարածաշրջանում Իրանի Իսլամական Հանրապետությունում տեղի ունեցող իրադարձությունները իհարկե շատ անհանգստացնող են եւ համոզված եմ եւ Թուրքիայի նախագահի աշխատանքային օրակարգի շատ էական տեղ են զբաղեցնում եւ ակնհայտորեն իմ եւ գործընկերների աշխատանքային օրակարգում բավական մեծ տեղ են զբաղեցնում եւ նաեւ այս միջավայրում այցի կայացումը ընդգծում է կարեւորությունը, որտեւ կարող էր նաեւ այդպես լիներ, որ լավ տեսնենք տարածաշրջանում պրոցեսները հիմի շատ դինամիկ են, մի քիչ ավելի հանդարտ միջավայրում հանդիպենք, բայց դա տեղի ընդհակառակը տեղի ունեցավ, որ այցը հենց այդ պայմաններում տեղի է ունենում, ինչը նշանակում է, որ թե Թուրքիան, թե Հայաստանը կարևորում են եւ իհարկե համոզված եմ, որ այսօրվա քննարկումներում անդրադարձ կլինի նաեւ տարածաշրջանային հարցերին։ Պարոն վարչապետ, բարի եկաք։ Ագոս շաբաթը թերթ Եդվարդ Տանզիկյան։ Կարծեմ թե առաջին անգամ Պոլիս կու գաք։ Ստամբուլ որպես վարչապետ, այո, որպես վարչապետ, որպես վարչապետ, բարի եկաք։ Բայց նախկինում 2000-ականների սկզբին որպես լրագրող եղել եմ մի անգամ։ Կրկին բարի գալուստ։ Հարցումս սավիկա է, որ Թուրքիա եւ Հայաստան հարաբերությունները, այո, կարևոր է, բայց մենք կտեսնենք եւ կզգանք, որ երրորդ մեկ քաղաքի ազդեցությունը կա Թուրքիայի վրա, Ադրբեջանը։ Եւ Հայաստան եւ Ադրբեջանի միջեւ մեկ պայմանավորությունը դեռ ստորագրված չէ։ Արդյոք դուք այս Հայաստան-Ադրբեջանի հարաբերություններում մեկ ազդեցությունը, նեգատիվ մեկ ազդեցությունը կզգաք որ այս ընթացքի վրա։ Գիտեք, տեսեք, Թուրքիայի եւ Ադրբեջանի միջեւ սերտ գործակցությունը եւ խորը հարաբերությունները գաղտնիք չեն եւ նորություն չեն, եւ մենք գիտենք այդ հարաբերությունների մասին, գիտենք այդ հարաբերությունների սերտ լինելու մասին, բայց տվյալ դեպքում նաեւ մեր օրակարգը հետեւյալն է. մենք ուզում ենք ոչ թե տարածաշրջանում բաժանարար գծեր խորացնել, ընդհակառակը, ուզում ենք տարածաշրջանում կայունություն եւ տևական խաղաղություն հաստատել, եւ նաեւ այս համատեքստում շատ կարեւորում եմ Թուրքիայի հետ մեր երկխոսությունը, հենց թեկուզ մի բան, ես կարեւոր եմ համարում, որ Հայաստան-Ադրբեջան խաղաղության համաձայնագրի եւ խաղաղության օրակարգի հետագա ընթացքի վերաբերյալ մեր մոտեցումները Թուրքիայի նախագահի հետ անձամբ կիսելու հնարավորություն ունենամ, որովհետեւ նոր էդ էի ասում, որ գիտեք, շատ կարեւոր է, երբեմն թվում է, թե ամեն ինչ հրապարակային ասվում է եւ ըստ էության, այո, այդպես է, բայց այդ հրապարակային իհարկե հայտարարությունները ինստիտուտները վերլուծում են, զեկույցներ են գրում եւ այլն եւ այդպես շարունակ, բայց միշտ անձնապես առերես խոսակցությունները, որը նաեւ ինտերակտիվ է, հնարավոր է, որովհետեւ այդ տեքստերը, այո, տալիս են որոշակի ինֆորմացիա, բայց նաեւ հարցեր են առաջացնում։ Եվ շատ կարեւոր է ունենալ հնարավորություն լսելու հարցերը, արձագանքելու եւ հարցեր բարձրացնելու եւ արձագանք ստանալու, եւ այդ առումով էլի եմ ասում, մեր օրակարգը Հայաստան-Թուրքիա հարաբերությունների օրակարգն է, բայց իհարկե, տեսեք, ակնհայտ է, որ Հայաստան-Թուրքիա հարաբերությունների որակը չի կարող ազդեցություն չունենալ ընդհանրապես տարածաշրջանում իրադրության վրա։ Եվ հույս ունեմ, որ եւ համոզված եմ, որ այցը, երկխոսությունը ինքը կունենա դրական ազդեցություն մեր տարածաշրջանում երկխոսության, կայունության, համագործակցության մթնոլորտի հաստատման վրա։ Եվ գիտեք ինչ, այդ նյուանսը ինձ շատ կարևոր է թվում, որ մենք արձանագրենք, որ մեր խնդիրը եւ պատկերացումը ինչ որ զրոյական կետից հարաբերություններ կառուցելը։ Սա շատ կարևոր է, որովհետեւ երբ որ դու զրոյից ինչ որ մի բան ես կառուցում, դա ուրիշ իրավիճակ է։ Երբ որ փորձում ես ինչ որ մի բան վերակառուցել, վերաձևակերպել, դա բոլորովին ուրիշ վիճակ է։ Եվ իմ ընկալմամբ եւ մեր ընկալմամբ մենք պետք է կենտրոնանանք եւ մենք կենտրոնացած ենք հենց այս երկրորդ տարբերակի վրա, արձանագրելով, որ մենք, այո, կարող ենք նոր հարաբերություններ կառուցել Հայաստանի Հանրապետության եւ Թուրքիայի Հանրապետության միջեւ։ Sevan Sıvacıoğlu, İstanbul AK Parti երեսփոխան։ Բարի եկաք, պարոն Փաշինյան։ Ասկէ երկու տարի առաջ Անկարայի մէջ ձեզի հետ միասին տեսակցուած էինք։ Ես ասկէ վերջ թրքերէն պիտի խօսիմ։ Evet, tekrar hoş geldiniz Դարձյալ İstanbul'a. Բարի եք եկել։ Sizi burada görmek tüm cemaatimiz adına da mutluluk verici. Ձեզ այստեղ տեսնելը մեր բոլոր համայնքի համար էլ ուրախալի է։ Özellikle Sayın Cumhurbaşkanımızla yapacağınız görüşme Հատկապես պարոն insanlarda, նախագահի özellikle հետ Türkiye'de cemaatimizde büyük bir mutluluk ve ձեր նախատեսված հանդիպումը Güzel մեր hisler համայնքում մեծ geliştirdi. ուրախություն է առաջացրել։ Öncelikle ben size görüşmeniz öncesinde şu bilgileri aktarmak isterim. Sizler de tabii ki Նախ եւ առաջ bunları biliyorsunuzdur. ուզում եմ ձեզ ձեր այդ հանդիպումից առաջ այս տեղեկությունները փոխանցել, իհարկե դուք էլ գիտեք այդ մասին։ Son 20 yılda özellikle Türkiye'de azınlıklar konusunda, vakıflar konusunda Sayın Cumhurbaşkanımızın başta Ermeni cemaati olmak üzere tüm azınlıklara birçok haklarının geri iadesi ve yapacakları organizasyonlarda, çeşitli programlarda birçok yardımları olmuştur. Վերջին 20 տարիների ընթացքում, ինչպես գիտեք, պարոն նախագահը, Թուրքիայի նախագահը կապված ազգային փոքրամասնությունների հետ, նաև հիմնադրամների հետ որոշակի քայլեր են ձեռնարկել եւ որոշ դրական քայլեր կան այդ առումով ետ վերադարձի հետ կապված նրանց իրավունքների։ Benden önceki dönemde AK Parti'de rahmetli kardeşimiz Markar Esayan milletvekiliydi. Ինձնից առաջ Արդարություն եւ Զարգացում կուսակցությունից մեր հանգուցյալ երջանկաշատակ Մարգար Եսայանը մեր պատգամավորն էր։ Daha sonra da bu görevi ben devraldım ve son 2 yıldır meclisimizde temsil ediyorum. Դրանից հետո ես ստացա այդ պաշտոնը, այդ կարգավիճակը եւ վերջի 2 տարում ես եմ ազգային ժողովում, Թուրքիայի ազգային մեծ ժողովում ներկայացնում։ Özellikle size karşı, sizin şahsınızda Türkiye'de basında, Ankara'da çok olumlu düşünceler, olumlu geri dönüşler alıyoruz sizin şahsınızda. Հատկապես ձեր անձի վերաբերյալ թուրքական մամուլում եւ Անկարայում պաշտոնական շրջանակներում շատ դրական կարծիք կա ձևավորված։ Özellikle olabilecek, gelişebilecek güzel gelişmelerde, yeni oluşumlarda sizin etkiniz olacağı ve sizin bu konulardaki yakın duruşunuz, muhabbetli duruşunuz, samimi duruşunuz çok değerli bulunuyor. Եվ հատկապես ձեր անկեղծ դիրքորոշումը այս հարցում, նաև ձեր դրական ազդեցությունը գործընթացների վրա շատ արժևորվում է։ Öncelikle bu görüşmenizle Sayın Cumhurbaşkanımızla sizden hasseten ricamız Եվ պարոն նախագահի հետ ձեր հանդիպման ժամանակ կխնդրեինք, որ tüm cemaatimizin selamlarını, sevgilerini ve muhabbetlerini kendilerine iletmeniz. Մեր համայնքի անունից փոխանցեք մեր ջերմ ողջույնները եւ Özellikle tekrar bunu hatırlatmak isterim. Okullarımız, kiliselerimiz, cemaatimizin kurumları hepsi şu anda işleyişinde ve açıklar. Herhangi bir problem yok. Bu konuda da kendilerine minnettarız. Tekrar hoş geldiniz. Եւ ուզում եմ նշել, որ մեր համայնքին պատկանող բոլոր դպրոցները, եկեղեցիները եւ այլ կառույցները այս պահին անխաթար գործում են եւ այդ առումով էլ մենք նրանց շնորհակալ ենք եւ երախտապարտ։ Դարձյալ բարով եք եկել։ Շնորհակալ եմ շատ։ Գիտեք ինչ, ձեր հարցը իրականում կամ ձեր ասածը իրականում շատ կարևոր է քիչ առաջ իմ ասածի համատեքստում։ Ես հիմա արձագանքեմ, փորձեմ ձևակերպել այնպես, որպեսզի ամբողջությամբ ճիշտ հասկացվեմ։ Տեսեք, ես նոր խոսում էի, որ մեր օրակարգը Հայաստան-Թուրքիա հարաբերությունների օրակարգն է, եւ ես 1.5 տարի առաջ, ինքս իմ առաջ, նաև գրավոր մեր թղթերում գրել եմ, որ եկեք մեր փաստաթղթերում չգրենք հայ-թուրքական հարաբերություններ, գրենք Հայաստան-Թուրքիա հարաբերություններ։ Հիմա ես ձեզ ուղիղ ուզում եմ ասել, որ այդ թվում ենթադրենք Ռուսաստանում, Ֆրանսիայում, ուրիշ որևէ տեղում 2 տարի առաջ, երբ որ համայնքում, ես ընդ որում բոլոր տեղը մեր համայնքի ներկայացուցիչների հետ հանդիպում էի, երբ որ համայնքի որևէ ներկայացուցիչ ինձ ասեր, որ նախագահի հետ հանդիպման ժամանակ խնդրում ենք կամ ակնկալում ենք, որ համայնքի հետ կապված այսինչ հարցը բարձրացնենք, դա ինձ կթվար նորմալ սովորական։ Որովհետև մենք, ես հայ-թուրքական հարաբերություններն եմ ասում, բայց մյուս տեղերում էլ ենք տենց ասում, հայ-ռուսական հարաբերություններ, հայ-ֆրանսիական հարաբերություններ եւ այլն եւ այդպես շարունակ։ Եվ այստեղ խնդիր կա։ Բայց երբ որ նայում ես Հայաստան-Ֆրանսիա հարաբերություններ, այս վերջերս իմիջիայլոց մի այդպիսի խոսակցություն էլ Ֆրանսիայում ա եղել, գալիս է մի պահ, որ լույս ա վառում։ Տեսեք, դուք Թուրքիայի մեջ ժողովի պատգամավոր եք, թուրքական քաղաքական վերնախավի ներկայացուցիչ, եւ իմ կարծիքով ես ճիշտ խողովակ չեմ, որպեսզի ձեր կողմից ուղերձ հղեմ Թուրքիայի նախագահին, որովհետեւ ձեր հաղորդակցությունը իմ գործը չի։ Եւ իմ կարծիքով մենք, հայերս, այս նրբությունը միշտ չի, որ հաշվի ենք առնում, ընդ որում ասում եմ, մենակ Թուրքիայի մասին չի խոսքը։ Հիմա Թուրքիայի դեպքում մենք մի քիչ ավելի ուշադիր ենք նայում, բայց բոլոր տեղերում այդպես է։ Մենք պետք է այս տարբերակումները, սիրելի հայրենակիցներ, հստակ անենք, որ միջպետական հարաբերությունը ուրիշ բան է եւ համայնքի, տվյալ երկրի համայնքի հարաբերությունները տվյալ երկրի կառավարության հետ, այդ բոլորովին ուրիշ բան է, որը Հայաստանի Հանրապետության կառավարությունը առնվազն շատ երկար պետք է մտածի, թե դա ինչ կապ ունի Հայաստան միջպետական հարաբերությունների հետ։ Իմ կարծիքով, երբ որ ես ասում եմ հարցերը ճիշտ պետք է ձևակերպենք, այսպիսի նրբություններ կան, որովհետև իմ կարծիքով համայնքի, Թուրքիայի հայ համայնքի եւ Թուրքիայի կառավարության հարաբերությունները ինստիտուցիոնալիզացված են որոշակիորեն եւ Հայաստանի կառավարությունը այդտեղ բան չունի անելու։ Ճիշտ չի արդեն, երբ որ մենք նույնիսկ փորձում ենք մտնել այդտեղ, Դա ճիշտ չի, դա մեր տեղը չի։ Դա մեր տեղը չի, մեր տեղը Հայաստան, Թուրքիա, Հայաստան, Ռուսաստան, Հայաստան, Ֆրանսիա, Հայաստան, Իրան, Հայաստան եւ մնացած բոլոր երկրների միջպետական հարաբերություններն են։ Եւ սա շատ կարեւոր է։ Գիտեք ինչ, ես իրական Հայաստանի գաղափարախոսությունը երբ որ ներկայացնում եմ, ես մի կարգախոս կա այնտեղ, որը շատ բանավեճերի տեղիք են տալիս, երբ որ ես խոսում եմ հայրենիք եւ պետություն հարաբերությունների մասին, փորձելով այնուամենայնիվ ընդգծել, որ Հայաստանի Հանրապետության կառավարության իրավազորությունը Հայաստանի Հանրապետության իրավազորության, ինքնիշխանության եւ օրակարգերի հետ կապված հարցեր են, ինչը իհարկե էս էլ բացարձակ չի, էս էլ բացարձակ չի, իհարկե շատ կարեւոր է ընդգծել, որ հայ համայնքը շատ դրական դեր կարող է խաղալ եւ դրական դեր խաղում է Հայաստան-Թուրքիա հարաբերություններում, եւ դա իհարկե պետք է ընդգծել։ Եւ եթե արձանագրվում է, բոլոր այն դեպքերում, երբ որ արձանագրվում է, որ որոշակի փոխգործակցություն կա եւ որոշակի հարցեր լուծվում են եւ այլն, դա իհարկե շատ դրական է եւ դա ինքնին այդ ազդեցությունը ունենում է, բայց կարծում եմ, որ Հայաստանի պաշտոնյաները չէ, որ պետք է խողովակ դառնան Թուրքիայի հայ համայնքի եւ Թուրքիայի, ոչ միայն Թուրքիայի, Ռուսաստանի եւ բոլոր տեղերի, Միացյալ Նահանգների եւ այլն եւ այդպես շարունակ, որովհետեւ կարծում եմ դա առաջին հերթին հարգալից է երկրի նկատմամբ, երկրորդը ավելի հարգալից է համայնքի նկատմամբ, որովհետեւ ով կարող է համայնքի մասին եւ համայնքի անունից ավելի լավ խոսել, քան դուք ներկաներդ։ Եթե ես այդպիսի մտածեմ, որ ես կարող եմ ավելի լավ խոսել համայնքի անունից, նախ ինչ լիազորությամբ եւ երկրորդն է հաստատ չգիտեմ ավելի լավ համայնքի եւ խնդիրները, եւ ձեռքբերումները, եւ այդպես շարունակ, քան ձեզնից յուրաքանչյուրը, եւ բայց ես ասեմ նաեւ, որ ես հաճույքով եմ հիշում նաեւ մեր հանդիպումը Անկարայում, ես իմ բացման խոսքում չնշեցի դրա մասին, բաց թողեցի, իրականում դա շատ կարևոր հանգրվան էր, երբ որ մենք որոշում կայացրեցինք, որ ես պետք է մասնակցեմ նախագահ Էրդողանի երդմնակալության արարողությանը, եւ իմիջիայլոց դա կապ ունի հետահայաց մեր այն արձանագրման հետ, երբ որ ես պատմեցի, որ մենք ինքներս մեզ հարց տվեցինք, մենք հավատում ենք, որ կարող ենք որոշակի ձեռքբերումներ ունենալ, թե ոչ։ Եվ երբ որ արձանագրում ենք, որ մենք մեզ համար արձանագրեցինք, որ այո, դա հնարավոր է, բայց մյուս կողմից, երբ որ գալիս են այդպիսի իրադրություններ, երբ որ հրավեր ստացվեց, մենք շատ արագ քննարկեցինք եւ որոշում կայացրեցինք, որ այո, այդ հրավերը չենք կարող անպատասխան թողել, եւ ես ինքս էլ որոշում կայացրեցի, որ անձամբ կգամ, կմասնակցեմ, ինչը շատ կարեւոր էր եւ շատ դրական քայլ էր։ Իմիջիայլոց, եթե չեմ սխալվում, այդ խոսակցությունը ձեր ներկայությամբ տեղի ունեցավ, որ մենք պայմանավորվեցինք եւ նախագահ Էրդողանն էլ ասեց, որ առաջիկա մի հարմար առիթով ես կհրավիրեմ եւ որպեսզի մենք քննարկենք, եւ ըստ էության այս այցը այդ խոսակցության շարունակությունն է։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալություն։ Դելալ Դինք, Հրանտ Դինքին աղջիկն եմ։ Մայրիկս ալ հոս է։ Մեզի համար իմաստ ունի, որ այս երկխոսությունը տեղի կունենա եւ դուք հոս եք։ Նախ շնորհակալություն հայտնել ուզեցի թե ձեզ եւ կշնորհավորեմ Թուրքիայի կառավարությունը, որ այս երկխոսությունը կշարունակէ։ Դյուրին չէ, բայց շատ կարեւոր է, պատմական է եւ շատ ուրախ եմ, որ դուք ալ նշեցիք, ասիկա Թուրքիա-Հայաստան պետություններու հարաբերություն է։ Մենք դրացիներ ենք, երկու դրացի երկիրներ, եւ այդպիսի ժամանակներ կանցնենք, որ ամենքնիս ավելի շատ կզգանք խաղաղությունը ինչքան կարեւոր է, եւ գիտենք, որ խնդիրները մեկ վայրկյանի մյուսը, մեկ րոպեի մյուսը չփոխվիր, բայց կարեւորը այդ երկխոսությունը ունենալ է պետություններու միջև, երկու դրացիներու միջև, եւ Կրկին շնորհակալություն, որ աս աջակցությունը ունիք եւ ասոր կը շարունակեք եւ ասիկա հաւատալ կամ ոչ պետություններու պաշտօն ըլլալով կը տեսնամ, դրացի պետություններու պաշտօն ըլլալով կը տեսնամ, շնորհակալություն։ Եւ կ'ուզեմ խնդիրի մը մասին եւ առաջարկ մը բերել, չեմ գիտեր ասիկա երկխօսութիւններու մէջ նիւթ ըլլալով ունեցաք, բայց Թուրքիայի մէջ շատ մը հայաստանցի քաղաքացիներ կան, որոնք բաւական խնդիրներու ենթակայ են։ Ես 100% համաձայն եմ, որ հոստեղի հայ համայնքին խնդիրները մեր երկրին իբրեւ քաղաքացի, մեր պետութեան հետ մենք պէտք է խօսինք։ Ես նշել ուզեցի, որ հիմա կը խօսիմ հայաստանցի քաղաքացիներուն խնդիրներուն մասին, նորածիններ կան, որ թուղթ չունին, հիւանդ կ'ըլլան, բայց պէտքեր ունին, եւ միայն առաջարկ մըն է, որ ունենալ consular office մը կամ դեսպանական ներկայութիւն մը, աս երկխօսութիւնը յառաջ տանելու համար շատ լաւ քայլ մը կ'ըլլար, կրկին բարի եկաք։ Շնորհակալ եմ շատ։ Հաւատում եմ, որ այս այցը նաեւ կամ այն ինչ որ քիչ առաջ ասացի եւ այն պրոցեսը, որ կա Հայաստան եւ այն երկխոսությունը, որ Հայաստանի եւ Թուրքիայի միջեւ ծավալվում է, հաւատում եմ, որ նաեւ Հրանդ Դինքի պատկերացումները եւ ցանկությունները մեր երկրների միջեւ հարաբերությունների բանաձևման, եթե ոչ ճշգրիտ, առնվազն ռազմավարական ուղղության առումով այդպիսին էին, եւ ուզում եմ նաեւ իմ հարգանքի տուրքը մատուցել Հրանդ Դինքին այդ գործունեության եւ այդ դիտանկյունի եւ այդ դիտանկյուն առաջ մղելու համարձակության համար եւ Աստված լուսավորի նրա հոգին։ Ինչ վերաբերվում է ձեր հարցին, այո, այդ հարցը կա եւ մեր շփումներում տեղ ունի այդ հարցը եւ դա լուրջ խնդիր է եւ մենք իհարկե մեր քաղաքացիներին աջակցություն ցույց տալու համար ամեն ինչ կանենք։ Իհարկե շատ լավ կլիներ հենց հյուպատոսական ծառայություններ ունենալ, որը ամենատարբեր բոլոր շատ բազմաթիվ երկրներում լավ այդ ծառայությունները մատուցումը անձնագրերի հետ կապված, ծննդյան վկայականներ եւ այլն եւ այդպես շարունակ։ Եւ այո, տարբեր գնահատականներ կան իմիջիայլոց, թե ինչքան քաղաքացի կա Թուրքիայում ապրող Հայաստանի Հանրապետության, բայց անկախ կոնկրետ թվերից ակնհայտ է, որ բավականին շոշափելի թիվ է, որ հյուպատոսական ծառայությունը ծանրաբեռնված, նորմալ աշխատանքային ծանրաբեռնվածությամբ կարող է աշխատել եւ ենթադրում եմ, ոչ թե ենթադրում եմ, վստահ եմ, այդպիսի հարցերի նույնպես անդրադարձ կլինի եւ եղել է արդեն, իմիջիայլոց կարեւորը նաեւ եւ նախարարությունը եւ նախարարը նախարարությունների շփումներում եւ հատուկ ներկայացուցիչների շփումներում եւ նաեւ համոզված եմ Սևծովյան տնտեսական համագործակցության կազմակերպությունում մեր ներկայացուցչությունը նույնպես այդ հարցերում շահագրգռություն եւ քննարկումներ ցուցաբերում է, այնպես որ այո, համաձայն եմ, դա շատ կարեւոր խնդիր է։ Սա այն դեպքն է, որ տեսեք, դիվանագիտական կամ հյուպատոսական հարաբերությունների բացակայությունը, միջպետական հարաբերությունների բացակայությունը ինչպիսի պրոբլեմներ է ստեղծում մարդկանց համար, նորածին երեխաների համար, պատկերացնում եք, ինչ պրոբլեմներ են ստեղծվում, որ հիմա նրանք ընդհուպ Հայաստան վերադառնալու եւ այլնի հետ կապված բազմաթիվ պրոբլեմներ կարող են ունենալ եւ շնորհակալ եմ այդ հարցը բարձրացնելու համար։ Համեցիկ։ Saygıdeğer Ermenistan Başbakanı Nikol Paşinyan. Հարգարժան պարոն վարչապետ Նիկոլ Փաշինյան, Ben Bedros Şirinoğlu, ես Պետրոս Շիրինօղլուն եմ, Ermeni Vakıflar Birliği Başkanı, Հայկական հիմնադրամների միության նախագահը, aynı zamanda Surp Pırgiç Ermeni Hastanesi Vakfı'nın başkanıyım. Միևնույն ժամանակ Սուրբ Փրկիչ հայկական հիվանդանոց հիմնադրամի ղեկավարը։ Üstlenmiş olduğunuz görev tarihi geçecek bir görevdir. Այս պարտականությունը պատմական մի պարտականություն է։ Sayın Cumhurbaşkanımızla beraber bugün bir görüşmeniz olacak. İnşallah. Հարգարժան պարոն նախագահի հետ այսօր դուք հանդիպում եք ունենալու։ İnşallah başarılı geçer. Ben ümitliyim başarılı geçeceğine. Աստուած տայ, որ այդ այն հաջող անցնի։ Biz burada Türkiye Cumhuriyeti vatandaşı olan Ermeniler muhakkak ki huzurluyuz. Büyük bir çoğunluğumuzun memnuniyeti var. Որպես Թուրքիայի Հանրապետության հայ քաղաքացիներ, մենք էլ դրանից մեզ հանգիստ կզգանք։ Fakat bunun yanında Sayın Cumhurbaşkanımızın senelerden beri Türkiye'de yaşayan, ki halen şu anda duyumlarıma göre 115 bin Ermenistanlı Ermeni vatandaş var burada. Բայց ինչպես նաև մեր նախագահը նշել է, այստեղ կան Հայաստան հայ քաղաքացիներ։ Ve onlara kol kanat vermiştir Sayın Cumhurbaşkanı ve burada okullarına da yardım etmiştir. Ve burada Ermeni okullarında okuması için de Hayastan çocuklarının müsaadesini vermiştir. Եւ պարոն նախագահը նույնիսկ թույլտվություն է տվել, որ Հայաստանի քաղաքացի հանդիսացող այդ երեխաները այստեղ կրթություն ստանան տեղի հայկական դպրոցներում։ Tabii siz bunları tabii ki biliyorsunuz. Իհարկե դուք այս մասին գիտեք, տեղյակ եք։ Sizin şansınız iyi bir cumhurbaşkanı, iyi bir kalpli bir insandan bu görüşmeleri yapmanız. Եւ ձեզ համար էլ կարծում եմ բարեբախտություն է, որ լավ նախագահի, լավ մի մարդու, լավ սիրտ ունեցող մարդու հետ այս հանդիպումները անցկացնում։ İnşallah başarılı olacaksınız. Ben öyle tahmin ediyorum. Տա Աստված, որ հաջողեք, եւ Sayın ես այդպես եմ Cumhurbaşkanı da կանխատեսում։ aynı fikirde olduğunu ben tahmin ediyorum. Kendisiyle zaten ara ara görüşüyoruz. Վստահ եմ, որ պարոն նախագահն էլ համակարծիք է, ինքն էլ նույն մոտեցումը ունի, ես ինքս նրա հետ երբեմն խոսում եմ այս թեմաներով։ Հայաստանımızın huzur içerisinde olması, halkının huzur içerisinde olması bizi de çok sevindirecek. Çünkü burası Türkiye bizim ana vatanımız, Հայաստան bizim baba vatanımızdır. Մեզ համար էլ շատ ուրախալի կլինի, որ Հայաստանը, թե Հայաստան պետությունը, թե Հայաստանի ժողովուրդը խաղաղության մեջ, անդորրի մեջ լինեն, որովհետև մենք որպես այստեղի հայեր, մեզ համար Թուրքիան կարծեք մայր հայրենիք է, Հայաստանը հայր հայրենիք։ Հայաստան'da benim akrabalarım vardır. Հայաստանում ես ազգականներ ունեմ։ Akrabalarım vardır. Orada da onlar çok memnunlar. Այնտեղ էլ իրենք էլ գոհ են։ Ben size başarılar diliyorum. Ես ձեզ հաջողություններ եմ մաղթում։ Bu görüşmenizin devamı gelir. Եւ այս ուսով եմ հանդիպումները շարունակական կլինեն։ Mutluluk bütün aynı milletinin olur. Եւ երջանկություն թող տիրի։ Շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ շատ ձեր փոխանցած տեղեկությունների եւ մաղթանքների համար եւ գնահատում եմ նաեւ ձեր ջանքերը, այն ինչ որ ասացիք, որպեսզի մեր երկրների միջև հարաբերությունները զարգանան եւ ակտիվ երկխոսություն տեղի ունենա։ Իհարկե, ես համաձայն եմ հնչած այն մտքի հետ, որ տեսեք, մենք պետք է հասկանանք, որ շատ կարևոր է պրոցեսը, որը իր հետ բերում է արդյունքներ, որովհետև սպասել, որ բոլոր խնդիրները այսպես մի գործողությամբ կլուծվեն, դա իրատեսական չի։ Ասենք, օրինակ, եթե 25 թվականն է, եթե 2022 թվականին, օրինակի համար եմ ասում, մենք խնդիր դնեինք, որ 2022 թվականին կազմակերպել Հայաստանի վարչապետի այցը Թուրքիա, դա կլիներ անիրատեսական խնդիր։ Իհարկե, կարելի էր այդ հարցը ձևակերպել, աշխատել, ջանքեր թափել, բայց ի սկզբանե դա կլիներ անիրատեսական խնդիր։ Բայց մյուս կողմից 2022 թվականին պլանավորված չէր այս այցը, բայց աշխատանք պրոցեսը փոքր քայլերով, փոքր քայլերով առաջ ընթանալը իր հետ իհարկե բերում է արդյունքներ եւ պետք է հետեւողական լինել ու հստակ հասկանալ, սա շատ կարեւոր է, այն կետը, որտեղ ուզում ենք հասնել։ Իսկ այդ կետը հիմնված Հայաստան-Թուրքիա միջպետական հարաբերությունների վրա, դիվանագիտական հարաբերությունների հաստատում եւ այստեղից բխող արդեն տնտեսական հարաբերությունների հաստատում, մշակութային երկխոսության հաստատում, սահմանների բացում, որը անպայման տնտեսական փոխգործակցության կարևոր բաղադրիչ է, Իմիջիայլոց մենք այսօր էլ տնտեսական ուղիղ կամ անուղղակի հարաբերություններ ունենք։ Քիչ առաջ ես չվերթների մասին նշեցի, որը գործոն է, որը կարևոր գործոն է, բայց մենք պետք է քայլ-քայլ փորձենք առաջ գնալ, ամեն հանգրվանում կարողանանք գնահատել այն ինչ որ կա, այն ինչ որ չկար արդեն կա, դա արդեն որոշակի գնահատանքի արժանի է եւ այդ հենքի վրա փորձել զարգացնել եւ կառուցել ավելի նոր, ավելի շոշափելի, ավելի տեսանելի ինչ որ բան։ Շնորհակալ եմ։ Մարմարա օրաթերթ, Նաիրա Սյուզմա։ Ես հարցում ունեմ, բոլորիս աթոռների վրա խաղաղության խաչմերուկ, այս ձեր ծրագիրն էր պետք, եւ այսօրվա աշխարհաքաղաքական պայմանների մեջ կկարծեմ, որ իրատեսական մեկ ծրագիր է, որ առաջ կմղվի դիվանագիտական շրջանակների կողմը։ Ինչ կկարծեք Թուրքիո ընդհանուր դիրքորոշումը այս ծրագրի, այսօրվա ձեր շփումներու ընթացքին այս ծրագրի հարցն ալ պիտի քննարկվի, թե ոչ, կամ ուր հասած է Հայաստանը այս ծրագիրը իրագործելու քայլերու մեջ։ Շատ լավ, տեսեք, ես ասացի, որ այցի նպատակն է նաև մեր դիրքորոշումները, մոտեցումները, առաջարկները ավելի մանրամասն ներկայացնել Թուրքիայի նախագահին։ Իհարկե, խաղաղության խաչմերուկ նախագծի մասին Նյու Յորքում նախորդ տարի տեղի ունեցած մեր հանդիպման ընթացքում մենք հասցրել ենք խոսել, բայց շատ ընդհանուր գծերով, եւ հենց այդ անհրապույրությունը ակնհայտորեն մենք քննարկումների համար ավելի երկար ժամանակ կունենանք, եւ ես նախ, տեսեք, դուք ասում եք Թուրքիայի դիրքորոշումը ինչպիսին է, ես նախ ուզում եմ համոզվել, որ Թուրքիան բավարար չափով տեղեկացված է մեր դիրքորոշումների եւ նրա նրբությունների մասին, որովհետեւ էս էլ կա։ Տեսեք, շատ մի հատ հետաքրքիր իրավիճակ եւ նրբություն։ Ինչպիսին է Թուրքիայի դիրքորոշումը խաղաղության խաչմերուկ նախագծի վերաբերյալ։ Այս հարցին պատասխանելու համար նախ պետք է համոզվել, որ Թուրքիան եւ Թուրքիայի առաջնորդը, թուրքական պետության ղեկավարը բոլոր, նու, եթե ոչ բոլոր, էական մանրամասներով ծանոթ է մեր առաջարկին, եւ դա կարող է տեղի ունենալ այն դեպքում, երբ որ այս երկխոսությունը տեղի ունենա, որովհետեւ էլի եմ ասում, այո, ես հոդված եմ գրել, ելույթներ եմ ունեցել, հրապարակումներ եմ արել, ենթադրվում է, որ ինստիտուտներ, ինչպես Հայաստանի դեպքում, այնպես էլ առավել եւս Թուրքիայի դեպքում, տեղեկանքներ են պատրաստում, ներկայացնում, բայց էլի եմ ասում, ինձ համար էլ է տենց, այդ բոլոր տեղեկանքներում եւ թղթերը տալիս են որոշակի հարցերի պատասխաններ, բայց նաեւ հարցեր են առաջացնում։ Հիմա շատ կարեւոր է, որ այդ պոտենցիալ հարցերի պատասխանները եւ մեր պատկերացումները նախագծի ամբողջական էության մասին ես հնարավորություն ունենամ Թուրքիայի նախագահին ներկայացնելու, եւ այդ ներկայացումից եւ այս քննարկման արդյունքում ես կարող եմ ասել, ինչպիսին է Թուրքիայի դիրքորոշումը նախագծի վերաբերյալ։ Իհարկե, էդ էլ ասեմ, որ նախկինում եղել են շփումներում նաև մեր տրանսպորտային ոլորտների ղեկավարները հանդիպում ունենալու առիթ են ունեցել, քննարկել են մեր մյուս գործընկերները, արտաքին գործերի նախարարը, հատուկ ներկայացուցիչը, նախարարի տեղակալը արտաքին գործերի, նկատի ունեմ, ինքը նման թեմաները մի քննարկումով նույնիսկ հնարավոր չի ներկայացնել։ Դա շատ նրբություններ եւ մանրամասներ կան, որոնց շուրջ, որոնք իմիջիայլոց հրապարակային են, էս էլ է պետք բան անել։ Այս նյուանսը մենք երբեմն բան չենք անում, չենք արձանագրում, որովհետեւ շատ բաներ կան, որ հրապարակային են, էլ չեմ ասում 21-րդ դարում ամեն ինչ է հրապարակային, բայց արդյոք մենք հիմա ցանկացած հարցի պատասխան կարող ենք տալ։ Ոչ, իհարկե, ակնհայտորեն։ Եթե մենք որոշակի ժամանակ տրամադրենք բաց աղբյուրներից այդ հարցի պատասխանը գտնելու, մեծ հավանականությամբ կգտնենք։ Բայց այս խնդիրն է նա, թե դու տվյալ ինչքանով այդ հարցը օրակարգում, ինչքանով ես դու կենտրոնացած այդ հարցի վրա, սրանք կարևոր նրբերանգներ են, եւ դիվանագիտական շփումները հենց դրա համար են կարևոր, որպեսզի հնարավոր լինի, տեսեք, այս դուք մեր սեղանին դրած է, իմ բոլոր հանդիպումների, այսօր էլ հանդիպումներում լինելու է, եւ ուրիշ բան է, երբ որ կա հնարավորություն բացել այս բրոշյուրը եւ այդ բրոշյուրի վրա փորձել ավելի պատկերավոր ներկայացնել, թե որն է Հայաստանի Հանրապետության առաջարկը։ Իսկ ընդհանուր առմամբ, իհարկե, երբ որ ես ասացի, որ շատ կարևոր է, որ վերջում ունենալ, թե որն է մեր այն կետը, որը արձանագրվի, մենք կհամարենք, որ այս փուլի մեր նպատակը իրագործվեց։ Արդեն ասացի, Հայաստանի եւ Թուրքիայի միջեւ դիվանագիտական հարաբերությունների հաստատում, սահմանների բացում, որը ենթադրում է Հայաստան-Թուրքիա ճանապարհների, երկաթուղիների վերաբացում։ Հիմա Թուրքիայի համար շատ կարևոր օրակարգ է միջին միջանցքը եւ նաեւ խաղաղության խաչմերուկ նախագծի կարևոր առանձնահատկություններից մեկն այն է, որ այն լիարժեքորեն ներգրվում է Թուրքիայի կողմից պաշտպանվող եւ Թուրքիայի կողմից առաջ մղվող միջին միջանցքի նախագիծը, եւ ինձ համար, գոնե ինձ համար ակնհայտ է, որ խաղաղության խաչմերուկ նախագիծը կարող է լինել միջին միջանցքի նախագծի մաս եւ այդ տրամաբանության մեջ է, եւ ես այսօր հենց այդ թեմայով վստահաբար կխոսեմ նախագահ Էրդողանի հետ։ Խնդրեմ։ Բագրատ Էստուկյանն եմ, Ագոս թերթէն։ Բարի գալուստ կը մաղթենք ձեզ, սիրելի վարչապետ, բարի եկաք։ Բայց իմ մտքին մէջ ահագին խնդիրներ կայ, դուք առհասարակ նիւթերը բերիք դիվանագիտական սահմանումի մէջ, բնականաբար այդպես եղաւ, շատ տեղին էր Հայաստան-Թուրքիա հարաբերություններ եզրի նախընտրությունը փոխան հայ-թրքական, բայց մյուս կողմէ իրողութիւն մըն է նաեւ հայ-թրքական կոչուածը, նկատի ունենալով, որ այսօր աշխարհասփիւռ հայութեան մեկ երրորդն է Հայաստանի քաղաքացի եւ աւելի ծանրակշիռ հատուածը սփիւռքահայերս ենք, որ հայ պատկանելիութեան գիտակցութիւնը եթէ իւրացուցած ենք, բնականաբար Հայաստանը կը համարենք հայրենիք եւ շնորհիւ ձեր վերջին տարիներուն ընձեռած երկքաղաքացիութեան առիթին մեզմէ շատեր արդէն Հայաստանի հպարտ քաղաքացի դարձած են նաեւ։ Այս իրողութեան մէջ, այո, ճիշդ էք, իւրաքանչիւր հայ անհատ իր ապրած երկրին հետ պէտք է լեզու գտնէ, բայց դուք նաեւ պատասխանատու էք բոլոր հայութենէն։ Եւ այդ պատասխանատուութիւնը հարկ եղած պահուն անմիջապէս ի գործ կը դնէք, երբ որ հալէպահայութիւնը ճգնաժամի մէջ յայտնուեցաւ պատերազմի բերումով, դուք անմիջապէս կազմակերպեցիք արտահանման գործընթաց որպէս պետութիւն, որպէս հանրապետութիւն։ Հիմա սա պահուն մենք ուրիշ խնդիր ունենք, քիչ առաջ փառաբանուեցաւ ձեր քաղաքականութիւնը, որուն ես անձամբ բոլորովին կը ձայնակցիմ, բայց ունիմ նաեւ մտահոգութիւն։ Գազանը սիրաշահիլ որքանով կարելի է։ Խնդիր մըն է այս, լուրջ խնդիր մը, գազանը սիրաշահիլ, քաղցր խօսքերով, որքան կարելի է։ Երբ որ ձեր խօսակիցները ռազմատենչ ելոյթներով, սպառնալիքի լեզուով կը խօսին, կը դիմեն ձեզ, որքան կարելի է տրամաբանական խօսքերով, համաշխարհային ընդունուած մարդասիրական մերձեցումներով խնդիր լուծել։ Եթէ այդ եղանակը փորձենք եւ դիմացինները տակաւին շարունակեն սպառնալիքի լեզուով խօսիլ, այս անգամ վիրաւորուածը մեզ, հայերուս, ամբողջական արժանապատվութիւնը չըլլար միթէ։ Այս մտահոգութիւնները կ'անցնի միտքէս, որովհետեւ որքան ալ Հայաստանի հանրապետութիւնները քաղաքակրթութեան ներած սահմաններուն մէջ մերժեն Զանգեզուրի միջանցքը, տակաւին չարագործութեան դաշինքը յամառ պնդում ունի այդ միջանցքի վրայ։ Եւ այդ միջանցքը չեն թաքցներ, որ իրենց սրբազան երազանքին, Թուրանին ճամբան է, ճանապարհն է։ Այս պահուն հայերս ունինք չարիքի դաշինք մը մեր դիմաց։ Այդ դաշինքը բազմազգի բնոյթ ունի, բազմաշերտ բնույթ ունի եւ այդ բոլորին դեմ դուք եք մեր ձայնը, դուք եք մեր արտահայտիչ կամքը, հետեւաբար ձեզմէ սպասածը սպառնալիքի լեզվով խօսողին դեմ պատշաճութիւնը երբեմն մէկ կողմ դնել է։ Գիտենք, որ մենք սա պահուն պատերազմով յոգնած ժողովուրդ ենք, բայց եթէ այդ մէկը մեր հակառակորդին պիտի թոյլատրէ երկիր նուաճել, այդ պահուն պէտք է աւելի յստակ կամք մը դրսեւորուի։ Եւ այս բոլորին մէջ ուրիշ խնդիր մը եւս կայ։ Սա պահուն ես կը տեսնեմ այստեղ Պոլսոյ հայ կաթողիկէ համայնքի գերապայծառ սրբազանը, կ'ողջունեմ իր ներկայութիւնը։ Հայ բողոքական եկեղեցւոյ սիրելի պատուելին դարձեալ ներկայ է, իր ներկայութիւնը կ'ողջունեմ, բայց հայ առաքելական եկեղեցիէն դէմք մը չեմ տեսած։ Պարոն Նայիրի Պետրոսյանին պէտք է հարցնեմ, արդեօք հրաւէրի թերացում ունեցա՞ք, պարոն Նայիրի Պետրոսյան։ Չէ, մենակ ասեք, հրավիրել ենք, թե չէ։ Հրավիրել ենք, հրավերը ուղղվել է, պատրիարք տերը այժմ գտնվում է Լոս Անջելեսում, վաղուց մեկ ամիս առաջ դեռ նախատեսված այց էր, երկուշաբթի օրն է մեկնել, հրավեր ուղղվել է, ես անձամբ խոսել եմ Արամ Սրբազան Աթեշյանի հետ եւ պատրիարքական տեղապահի հետ, ավագ քահանա Դամադյանի։ Անձամբ հրավիրել եմ եւ խնդրել եմ մասնակցել։ Հա, շատ լավ, բայց ես ձեզ ասեմ, որ ես այսօր անպայման իմ ծրագրի, այցի ծրագրի մեջ է այցելությունը պատրիարքարան, անպայման եկեղեցի կմտնեմ, մոմ կվառեմ։ Այսինքն, եթե իրենք չեն եկել, ես կգնամ, ոչ մի խնդիր։ Երկքաղաքացիության հետ կապված պետք է ասել, որ երկքաղաքացիությունը հանուն արդարության ձեր ձևակերպում է մի քիչ, չգիտեմ ինչ նկատի ունեք, բայց 2005 թվականից, եթե չեմ սխալվում, 2005 թվականի սահմանադրական փոփոխություններով է երկքաղաքացիության ինստիտուտը հիմնադրվել եւ կարծում եւ այո, շարունակում է մնալ ուժի մեջ։ Գիտեք ինչ, էլի ուզում եմ հետեւյալը ասեմ, ես 2018 թվականից հետո էլ, իհարկե դրանից առաջ էլ որպես ոչ որպես վարչապետ, այլ լսել եմ դրա մասին, երբ որ մենք ասում ենք, որ Հայաստանի ղեկավարը ամբողջ հայության պատասխանատուն է։ Գիտեք ինչ, մի հատ մենք այս նախադասությունն էլ պետք է հասկանանք, ինչ է դա նշանակում։ Եկեք գործնականում հասկանանք։ Ես երբ որ այս հարցի մասին մտածում եմ, ասում եմ, հիմա դուք կարող եք ասել, ես օրինակ ինչպես պետք է իրացնեմ իմ պատասխանատվությունը միևնույն ժամանակ Իսրայելի եւ Իրանի Իսլամական Հանրապետության հայերի առաջ։ Ո՞նց է դա հնարավոր։ Ես ինչպես պետք է իրացնեմ իմ պատասխանատվությունը Ռուսաստանի եւ Ուկրաինայի հայերի առաջ միաժամանակ։ Այսինքն ինչ պետք է անեմ։ Մենք հասկանում ենք, որ երբ որ Հայաստանին մտցնում ենք այդպիսի օրակարգերի մեջ, մենք Հայաստանին մղում ենք դեպի անդունդ։ Որտեղ ոնց կարա Հայաստան, գիտեք ինչ, Հայաստանը չէ, Հայաստանի, ինչպես ես համադրեմ, ենթադրենք, Ուրուգվայի եւ Ավստրալիայի հայության պատասխանատվությունը։ Դա կներեք, դա էլի եմ ասում, դա գիտեք նրանից է, որ մեզանում, ընդ որում ոչ թե ձեզամ, նախ Հայաստանում, Հայաստանի որպես ինքնիշխան պետություն ընկալումը չկա, բացակայում է հաճախ, որովհետև հասկանում եք, պետության կարևոր առանձնահատկություններից մեկը ի՞նչն է, սահմանն է։ Սահմանը սահմանափակման արտահայտություն ունի նաև։ Այսինքն սահմանը համ քո առաջ է, համ դիմացի առաջ է։ Մեր ֆունդամենտալ պրոբլեմներից մեկը երրորդ հանրապետության այն ա եղել, որ մենք այս պարզ բանը չենք ընկալել, որովհետև սահման շատ կարևոր է, որ մենք մեր սահմանները իմանանք։ Այդ տենց էլ մենք ամենայն հարգանքով, բայց այդ իմ ընկալումն էլ է։ Ես հիմա ինչ որ ասում եմ, հա, որովհետև հիմա շատ կարևոր հարց կա, ասում են, բա, ու շատ կարևոր հարց է այդ բանի մասին խոսալը։ այդ հարցի մասին խոսալը, որովհետև, ասենք, շատ հարց կա եւ հարցնում են եւ ճիշտ են ասում։ Ասում են, բախի 2019-ին ասցիր Արցախը Հայաստանա եւ վերջ։ Շատ տրիվիալ պատասխան կա։ Բայց այդ պատասխանը, որ ճիշտ ընկալեք, ես ուզում եմ իմ մի ուրիշ հայտարարություն, որը արել եմ 2020 թվականին, երբ որ ասել եմ, որ մենք պետք է մտածենք հայրենասիրության մեր մոդելի մասին։ Երբ որ ասել եմ, որ մենք պետք է հասկանանք, որ հայրենասիրության այն մոդելը, որը մեր բոլորի գլխում կա, ոնց որ թե այդ մոդելի հեղինակը մենք չենք։ Ոնց որ թե ուրիշ տեղից է ներմուծվել մեզ։ Հիմա ես 2019 թվականին այդ արտահայտությունը արել եմ մի պատճառով, որովհետև հայրենասեր էի։ Որովհետև հայրենասեր էի, որովհետև համայն հայության պատասխանատուն էի։ Որովհետև ձեր ասած հարցի տրամաբանության մեջ էի, որովհետև այո, Սփյուռքի բոլոր համայնքների ներկայացուցիչները գալիս էին եւ ասում են, ինչպես ինձնից առաջվա ղեկավարների մոտ եկել են երևի, եւ ասել են, որ դուք ամենայն հայոց նախագահն եք։ Ինձ էլ ասում են, որ ամենայն հայոց, նու, գուցե այդ բառերով չէ, բայց բոլոր հայերի վարչապետն եք։ Եվ գուցե դա սկզբից բան է անում, տենց շոյում ասում է, վայ, ես ուրեմն ոչ թե Հայաստան, այլ ամենայն հայոց բայց մի րոպե, ժողովուրդ ջան, չի լինում տենց։ Չի լինում տենց։ Հայրենասիրության այդ ընկալումն է, որ մեզ բերել է այդ բոլոր աղետներին։ Ոչ։ Ես չեմ կարող լինել Ուրուգվայի հայության պատասխանատուն, որովհետև դրա ոչ դե յուրե իրավունքը ունեմ, ոչ դրա լծակը ունեմ, ոչ դրա ռեսուրսը ունի Հայաստանի Հանրապետությունը։ Դուք պատկերացնում եք, հիմա ես ասեմ ոնց, մի րոպե, Իսրայելի եւ Իրանի այնտեղ էլ հայեր կան, այնտեղ էլ հայեր կան, այնտեղ էլ սրբություններ ունի Հայաստանը, այնտեղ էլ սրբություններ ունի, բա մի րոպե, էս ինչ եք անում, բա մենք էլ ենք այս հարցի մեջ։ Դրա արդյունքում ինչ կստանանք։ Հրթիռներ երկու կողմից։ Էս ենք ուզում մենք։ Այսինքն ուզում ենք ընկնենք Թուրքիայի ու բանի, Սիրիայի արանքը, այնտեղ էլ հայեր կան, այնտեղ էլ։ Իսրայելի ու Սիրիայի արանքը, Ռուսաստանի Ուկրաինայի արանքը, Ռուսաստանի Ամերիկայի արանքը։ Ժողովուրդ, չի կարելի տենց։ Այդ որ մենք ասում ենք, ուրիշներին նայելով ասում ենք, բան, գազան, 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 բայց մենք հələ մեզ պետք է նայենք, ժողովուրդ ջան։ Մեզ պետք է նայենք։ Ես երեկ ազգային ժողովում ասացի, որ ընդդիմադիր պատգամավորներից մեկը հարց է տալիս, ասում է, ինչ եք ուզում դուք վերջը այս ժողովրդից։ Ինչ եք ուզում, իբր այ դավաճաններ, այ սրիկաներ ինձ ցույց տալով, այ տականքներ, կամ կներեք, ներողություն, հարգելի գործընկեր, այ տականք, այ սրիկա։ Չէ, ինչ եմ վերահասցեագրում, դուք այնտեղ չեք եղել, նկատի ունեմ չլինի էլի, որ ինչ եք ուզում, ասում է, ինչ ես ուզում այս ժողովրդից։ Ասացի, մի պարզ բան եմ ուզում։ Ուզում եմ, որ մենք աշխարհը ճանաչենք։ Ուզում եմ, որ մենք աշխարհը ճանաչենք, որովհետև մենք նման ենք մեր վերջին մի քանի 100 տարվա պատմությունը, հա, մի անգամ էլ ասացի, որ պետք է նայենք, լավ, ինչ ա տեղի ունեցել, ինչի ա տեղի ունեցել, էլի ամբողջ Սփյուռքը եւ Հայաստանի մի մասը փետը առավ ընկավ իմ հետևից։ Դե ես ուրացողը, էսա եւ այլն, պարզ բան եմ անում։ Ասում եմ, երբ որ մենք հայտնվել ենք, մենք գիտեք, նման ենք մի սուբյեկտի, որը հայտնվել է մայրուղու վրա, ու իրան անդադ վրաերթ են ենթարկում։ Վերակենում էլի ավտոյի տակ կանգնում, վերակենում էլի ավտոյի տակ կանգնում, վերակենում ու ինքը չի հասկանում, ինչի է անդադ ավտոյի տակ ընկնում։ Որովհետև ինքը չգիտի երթևեկության կանոնները։ Ինքը չի կարող կարդալ ճանապարհային նշանները։ Ինքը չգիտի, որ ինքը այդտեղ չի կարող գտնվել, որովհետև այդտեղ գտնվելը 95 եւ ավել տոկոս հավանականություն է ստեղծում, որ ինքը մեքենայի տակ կընկնի, որովհետև այդտեղ կանգնողը անկախ ան ոչ թե դիմացի մեքենան գազան է, այլ ինքը ընկնելու է այդ ավտոյի տակ, հասկանում եք։ Սրա մասին է խոսքը։ Խնդրում եմ, եկեք դուրս գանք այդ բանից։ Հայաստանի վարչապետը աշխարհի բոլոր հայերի պատասխանատուն չի։ Եվ ես այս համայնքային հանդիպումները անում եմ, որ ասեմ, ժողովուրդ, իմ վրա հույս չդնեք։ Դուք ձեր համայնքներում ձեր խնդիրները լուծեք։ Իսկ գազանի մասին ձեր ասածը, ինձ մի անեկդոտ, ես հույս ունեմ, ես իմ խոսալու ձևը շատ անլուրջ չի թվա, բայց մի հատ անեկդոտ կա, որը ձեր հարցի շատ ճշգրիտ պատասխանն է։ Բանը, քնարական հերոսը գնում է, որ ջուր խմի։ Տենում է վիշապը ջրի վրա նստած է։ Գիտեք այդ լեգենդը, որ վիշապը ջրի վրա նստել է, ու հենց մոտենում է, տենում է վիշապը իր գլխով այդ ջրի մոտ նստած է, թուրը հանում է, սկսում է կռվել, այս վիշապի մի գլուխ կտրում է։ Հետո էլի այս վիշապ բնականաբար գազանը արձագանքում է, բայց հերոսը, քանի որ շատ ուժեղ հերոս է, բռնում է այս վիշապի երկրորդ գլուխն է կտրում, մեկ էլ այս երրորդ գլուխն ասում է՝ մի րոպե հələ, ինչ ես ուզում, ինչ ես կտրում գլուխս, ասում է, ուզում եմ ջուր խմեմ, ասում է, խմի։ Ով, հիմա դե ինձ որ այս բանի հայության այս բանը մեր բոլորիս, վայ նրանց նպատակը Թուրանն է։ Ինչ են ուզում իրանք։ Ուզում են Հայաստանի տարածքով գնան գա, թող գնան գան, վատ ա դա։ Վատ ա դա, մենք ենք առաջարկում, մենք ենք այս նախագծով, ասում ենք, իրանց էլ ենք ասում։ Ասում ենք, ինչ եք ուզում։ Ասում են, ուզում ենք գնանք բան, արևելք, արևմուտք, հյուսիս, հարավ, ասում ենք, գնացեք։ Ինչու՞մն է պրոբլեմը։ Իսկ ինչի՞ պետք է չգնան։ Պատկերացնում եք, 21-րդ դարում երկիր, դուք կարող եք այսօր ցույց տալ զարգացած որևէ երկիր, որի սահմանները փակ են։ Ես առաջարկում եմ, եկեք չմտնենք, ով փակեց, ինչի փակեց, չէ մենք չենք փակել, իրանք են փակել, չէ իրանք չեն փակել, մենք ենք փակել, չէ իրանք են մեղ։ Ես դրա համար եմ ասում։ Ասում եմ, երբ որ մենք կառուցում ենք հարաբերություններ զրոյից, դա ուրիշ խո։ Հիմա որ մենք գնանք սկսենք պարզաբանել, ով է մեղավոր, որ փակ է, մենք երբեք դուրս չենք գա այդ խոսակցությունից։ Մենք այսօր ասում ենք, ժողովուրդ ջան, ինչ ա, ուզում եք գնաք, մենք էլ ենք ուզում գնանք։ Մենք էլ ենք, եկեք, եկեք, եկեք բացենք սահմանները։ Եկեք բացենք Թուրանը։ Հա, բայց կներեք, որ մենք Հայաստանի Հանրապետությունը ուզում ենք զարգացնենք։ Պատկերացնում եք, Թուրքիայում քաղաքական շրջանակներ ունեն, ասեն հələ սրանց տեսեք։ Սրանք ուզում են Հայաստանի Հանրապետությունը զարգացած բարեկեցիկ պետություն լինի։ Է, մենք ուզում ենք Հայաստանի Հանրապետությունը զարգացնենք, իրանք էլ ունեն, մենք էլ կներեք, մենք էլ օրենք ենք ընդունել Հայաստանի Հանրապետությանը Եվրամիությանն անդամագրվելու գործընթաց սկսելու մասին։ Իրանք էլ, Թուրքիան էլ որոշակի ուզում է տնտեսական ակտիվ կապեր, այսինքն կապեր ունի եւ զարգանում են այդ կապերը, այդ թվում Կենտրոնական Ասիայի հետ, Չինաստանի հետ, ուզում է ավելի շատ հաղորդակցության ճանապարհներ ունենա։ Ի՞նչն է անտրամաբանական։ Մենք այդ ամեն ինչին մի հատ վերնագինը դնում ենք Թուրան, ու վերջ, գնաց, վայ, վայ, ուզում են Թուրան, ժողովուրդ ջան։ Մարդիկ, եկեք մենք էլ ապրենք, եկել ուրիշներին էլ մեր չափով, մենք չէ որ պետք է որոշենք, բայց մեր չափով ուրիշներին էլ հնարավորություն տանք, իրանք էլ ապրեն։ Ես ասել եմ, մենք ասել ենք Զանգեզուրի միջանցք չի լինելու, լինելու է խաղաղության խաչմերուկ, դա ինչ է նշանակում, որ փոխադարձ հարգանքի, փոխադարձ իրավազորության, ինքնիշխանության, ճանաչման հիման վրա եւ նաեւ որոշակի, տեսեք, այսօր երկրները ընդհակառակը ամեն ինչ անում են, որ բեռնափոխադրումները իրանց տարածքով տեղի ունենա։ Մենք ասում ենք, եկեք փակենք, հանկարծ ոչ մեկ մեր տարածքով չանցնի։ Չի, դեն չի լինում։ Բա ինչի համար ենք պետություն ստեղծել։ Ես նկատի ունեմ, չգիտեմ, մեր տեսակետից ուրիշներն են գազան, ուրիշների տեսակետից մենք ենք գազան, բայց պատմությունը նույնն է։ Ինչ որ մեկը գնում է, տենում է վիշապը ջրի կողքը նստած է։ Է վիշապն էլ է ջուր ուզում խմի, է դու էլ խմի, ինչ խնդիր կա։ Պայմանական անեկդոտի վիշապ էլի, խնդրում եմ բառացի չհասկանալ։ Ես էլ եմ ասում, ես երբ որ ասում եմ աշխարհը ճանաչենք, այդ նկատի ունենք, որովհետև Երբ որ բառը, մենք բառեր ենք դեմոնիզացնում, հետո այդ բառերը տարբեր տեղեր որպես ցուցանակ դնում ենք ու սկսում ենք սարսափել այդ բառերից, որը իհարկե այդ գործոնն էլ պետք է հաշվի առնենք, որովհետև ընկալումները շատ կարևոր են։ Հիմա իմ այցի, օրինակ, ես այսօր որ մտածում էի, որ օրինակ ավելի գլխավոր համատեքստը որը պետք է լինի, մենք պետք է այն էլի այն վերջին կետի մասին, մենք պետք է արձանագրենք մի բան, որ մեր համաձայնությունը ինչի շուրջ պետք է լինի։ Հայաստանը սպառնալիք չի Թուրքիայի համար, Թուրքիան սպառնալիք չի Հայաստանի համար, բայց ոնց դա ձևակերպել, դրա համար էլ հեշտ չի։ Եվ ես դրա համար էր, որ ես ինչի համար ասացի, օրինակ, ինչն էր ինձ դրդում, որ ես ասեի, որ Արևմտյան Հայաստանը Արմավիրի մարզն է։ Արաքսից այն կողմ Հայաստան չկա։ Արաքսից այն կողմ Թուրքիան է։ Որպեսզի ես ցույց տամ, որ Հայաստանը, եւ դա մեր ռազմավարական պատկերացումն է, եւ այսօր մարզից մարզ ես գնում եմ, գյուղից գյուղ իրական Հայաստանի գաղափարախոսությունն եմ ներկայացնում, որ ժողովուրդ ջան, հերիք է մենք հայրենիք փնտրենք, մենք հայրենիքը մեր գտել ենք, եւ մեր հայրենիքը այս դեղին Հայաստանի Հանրապետությունն է։ Ստեղից դուրս Հայաստանի Հանրապետության քաղաքացիները հայրենիք չունեն, ինչը ձեզ չի արգելում, որ հիմա Ստամբուլը ձեր հայրենիքն է, չէ՞ նաև։ Բայց դա դուք Թուրքիայի քաղաքացի եք։ Դրանով է ձեր հայրենիքը, եւ դա նորմալ է։ Եւ այս մենք պետքա տարբերենք, այս նրբությունները պետքա տարբերենք։ Եվ այս նրբությունները չտարբերելու արդյունքում է, որ մենք անընդհատ վրաերթի ենք ենթարկվում։ Բայց ես դա ձեզ չեմ ասում, ես դա ինձ եմ ասում։ Ինձ եմ ասում, որովհետև այս ինչ որ ասում եմ ես, ես օրինակ ես նույն ընկալումը չեմ ունեցել 2018 թվին, 19 թվին, 20 թվին, հակառակ ես ընկալում եմ ունեցել, հա, որտեղ Երուսաղեմ խնդիր կա, բա մենք պետք է գնանք այդ բանում, Սևրում խնդիր կա, մենք Մխիթարյան միաբանությունը, մենք իհարկե Ուրուգվայում մենք, կներեք ժողովուրդ ջան, Հայաստանի բյուջեն, ասենք որ այդքան ուզենանք Ուրուգվայի հարցերով զբաղվենք, կարող է Հայաստանի բյուջեն մենակ ավիատոմսերի համար չհերիքի։ Մենք ոնց ենք Ուրուգվայի հայության հարցերով զբաղվելու։ Ուրուգվայի հայությունը, փառք Աստծո, Ուրուգվայի պետությունը, Թուրքիայի պետությունը, Իրանի Իսլամական Հանրապետությունը, Ռուսաստանի Դաշնությունը, էսա մոտեցումը, եւ ճիշտը դա է։ Եվ ճիշտը դա է։ Եվ ես խնդրում եմ, որ եկեք այդ տրամաբանությամբ նայենք։ Ուզում են, մենք էլ ենք ուզում։ Ուզում են անցնեն, ուզում են կապուղի ունենան, մենք էլ ենք ուզում, որովհետև դա նաև մեր անվտանգության եւ զարգացման գործոնն է։ Հա, անվտանգությունը մենակ, ես դրա համար եմ ասում, որ երբ որ ասում ենք անվտանգություն, առաջին հերթին հասկանում ենք բանակ, երկրորդ հերթին բանակ, երրորդ հերթին բանակ, չորրորդ հերթին բանակ, այդ նշանակում է մենք անվտանգություն չունենք։ Երբ որ առաջին հերթին կհասկանանք, որ մի րոպե մենք այնքան ինտեգրված ենք, այնքան փոխկապակցված ենք, այնքան փոխկախված ենք, որ փոխադարձաբար շահագրգռված ենք իրար անվտանգության եւ կայունության մեջ, այ դա կլինի խորը ինստիտուցիոնալ անվտանգություն եւ կայունություն։ Եւ կա ձեր ասած գործոնը կա նաեւ, որովհետեւ այո, շատ են ձայները, եւ այդ ձայները անհիմն չեն, ովքեր մեզ ուզում են ասել, որ անիմաստ է, մի արեք, մեկը Թուրքիայի հետ երկխոսության ընթացքում էլ ինչի մենք 2019 թվականին այս նույն պրոցեսը չենք սկսում, որտեւ այն ժամանակ էլ ենք մենք մտածում, բա այս հարցը ոնց ենք անելու, բա այն հարցը ոնց ենք անելու, մեկ այս հարցը չի կարող լուծվել, այն հարցը չի կարող լուծվել, այն հարց մենք չենք տեսնում հնարավորություն։ Որ պահին մենք սկսեցինք տեսնել, երբ որ հասկացանք, որ մենք հայ-թուրքական հարաբերություններով չպետք է զբաղվենք։ Մենք, որովհետև հայ-թուրքական հարաբերություններով որ զբաղվենք, Ուրուգվայի համայնքը մի կարծիքի է, Միացյալ Նահանգները երկրորդ, Ռուսաստանը երրորդ, Իսրայելինը չորրորդ, Թուրքիայինը հինգերորդ։ Մենք ոնց ենք տասնյակ հարյուրավոր կարծիքներից ձևավորելու դիրքորոշում, օրակարգ եւ գնալ այդ օրակարգը ձևավորելու։ Իսկ Հայաստանում մենք դրա հնարավորությունն ունենք։ Հայաստանում կա ընտրող, ով ընտրում է կառավարություն, կառավարությունն էլ իրականացնում է առաջնորդ։ Ոնց կարա որևէ մեկը ունենա երկու առաջնորդ։ Հիմա Միացյալ Նահանգների հայ համայնքի առաջնորդը ո՞վ է։ Միացյալ Նահանգների հայ համայնքի առաջնորդը Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփն է։ Նախագահական մակարդակում ամեն համայնքում, ամեն նահանգի դեպքում նահանգապետը, բանի բնակավայրի դեպքում է, քաղաքի դեպքում է քաղաքապետը։ Ես ի՞նչ կապ ունեմ իրանց հետ։ Ես խնդրում եմ, ու սա ես չգիտեմ ինչքանով է բան հնչում, կարող է կոպիտ է հնչում, կարող է վայրի է հնչում, բայց ժողովուրդ ջան, էս եթե այս տրամաբանության մեջ չլինեինք, եւ այս այցն էլ հնարավոր է դարձել, որովհետեւ մենք հայտարարել ենք մեր ռազմավարությունը, որ էս է մեր ընկալումը, էս է մեր ճանապարհը։ Բա բռնենք Հանրապետության հրապարակում Թուրքիայի դրոշները վառենք, հետո էլ ասենք հələ տես մեզ ինչ են բան անում։ Ո՞նց կլինի տենց։ Ո՞նց կլինի տենց։ Դուք պատկերացնում եք հեռուստատեսությամբ միջազգային հանրությունը նայում է, որ ինչ որ մարդիկ Հանրապետության հիմնական հրապարակում հարևան երկրի, այդ մեկ, երկրորդն է Թուրքիայի դրոշը վառում են։ Ինչ են մտածում այդ մարդիկ։ Մտածում են, ասում են, էս ինչ ուժեղ պետություն է, չէ, մտածում են, ասում են, այս մարդիկ ոնց որ երթևեկության կանոններին չեն տիրապետում։ Հա, էս են մարդիկ են, որ մի քանի անգամ արդեն ավտոյի տակ են ընկել, բայց ոչինչ։ Ես կողմ չեմ, որ ես մեր ժողովրդին արդեն առիթ ունեցել եմ առաջնորդել այդ ավտոյի տակ ընկնելու, ես չեմ ուզում նորից, չեմ էլ ուզում ասեմ, լավ, ես թողեցի, գնացի, ոչինչ, թող հաջորդը գա, հələ մի հատ այդ անեկդոտին նման, որ երկու ընկերով կինո, նստած կինո նայելիս են ելնում, այն մեկը շատ սենց հուզված, սենց նայում, ամեն դրվագի ռեակցիա տալիս, ասում է, վայ, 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 այն կողքի ընկերն ասում է, լսես, հինգերորդ անգամ ենք այս ֆիլմը նայում, ինչ ես տենց ռեակցիա տալիս։ Մեկը վերջում տղեն մեռնելու է։ Ասում է, դե մտածում եմ, կարող այս անգամ չմեռնի։ Ես վախենամ, մենք շատ նման, մեր պատմությունը շատ նման է սրան։ Մենք ամեն անգամ նույն տերմիններով, նույն ընկալումներով, նույն դիտանկյուններից նայում ենք, ասում ենք, կարող այս անգամ տենց չլինի։ Ոչ, տենց չի, ժողովուրդ ջան։ Պետք է մենք այլ բան անենք, որ այլ բան ստանանք։ Նույնը արեցինք, նույնն ենք ստանալու։ Եվ իմ խնդիրը, ես հասկանում եմ, սա երբեմն ինչ բան է հնչում, ինչ օտարոտի է հնչում, ինչ երբեմն դավաճանական է հնչում, երբեմն ապազգային է հնչում։ Բայց ես ասում եմ, որպես հայրենասեր, ես հասկացել եմ, որ եթե ես ինքս իմ հայրենասիրության այդ ընկալումից չհրաժարվեմ, ոչ թե չհրաժարվեմ, այլ առնվազն էականորեն չվերաձևակերպեմ և շատ բաներից չհրաժարվեմ։ Բա որ ես չանեմ, ո՞վ է անելու։ Բա առաջնորդության պատասխանատվությունը ինչի՞ մեջ է։ Ասեմ, հա, դե թող ուրիշները անեն, թող բան Իստանբուլի հայ համայնքը անի, թող Ռուսաստանի հայ համայնքը անի, թող Ռուսաստանի նախագահը անի, թող Միացյալ Նահանգների ոչ, դա իմ գործն է, իմ աշխատանքն է, իմ պատասխանատվությունն է, և ես պատրաստվում եմ այդ պատասխանատվությունը կրել մինչև վերջ և անմնացորդ։ Եվ ես դրա համար եմ այսօր այստեղ։ Նյութը քիչ մը թեթևցնեմ, արդյոք ձեր ընտանիքին կամ ձեր կողակիցին ընտանիքի մեջ Փոքր-Ասիոյ հասող արմատներ կան։ Որտեղ։ Փոքր-Ասիոյի մեջ հասած ձեր արմատներն, ընտանեկան արմատները։ Իմ ընտանիքում չէ, բայց կնոջս Աննայի նախնիները Գյումրիից են, դե Գյումրիի մեծամասնությունն էլ գիտեք որտեղից է եկել։ Կարսից։ Կարս, այո։ Բզդիկ հարցում ևս, դուք երբ որ վարչապետ եղած էիք, Հայաստանի տնտեսական մակարդակը մեկ ձև ուներ, կարծեմ թե դուք մեկ երազ ունեիք։ Հիմա 6 տարի անցավ։ 6 տարի վերջ Հայաստանի տնտեսական մակարդակը ինչ աստիճանի մեջ է, ձեր երազի մեջ հասած է արդյոք, եւ երբ որ ձևով ու պատճառով այս խաղաղության հաշվերուկը չկատարվի, Հայաստանը արդյոք տնտեսական տեսակետն ավելի դժվար օրեր կսպասէ։ Խաղաղության խաչմերուկը չի կարա չկատարվի, որովհետև տեսեք, աշխարհը, եթե մենք այդ ճանապարհին, ճանապարհային նշանները կարողանանք կարդանք, խաղաղության խաչմերուկը չի կարա չկատարվի։ Այսինքն, տեսեք, այդ շատ կարևոր բան է, որ մենք անընդհատ մտածում ենք, տեսեք, նույն բանի օրինակով, մեր Թուրքիայի հետ մեր հարաբերությունների օրինակով։ Էլի, հա, ճիշտ, այդ շատ կարևոր է, բայց եկեք արձանագրենք, որ հələ Հայաստանի եւ Թուրքիայի միջեւ դիվանագիտական հարաբերություններ հաստատված չեն, Հայաստանի եւ Թուրքիայի սահմանը բաց չի եւ այլն եւ այդպես շարունակ։ Բայց երկխոսությունը կա, բայց այցը կա։ Եվ ես էլի ասում եմ, որ ժամանակի հարց է դա։ Հա, այլ բան, որ ժամանակ կարա մի քիչ կարճ լինի, մի քիչ երկար լինի եւ այլն։ Նույնն է խաղաղության խաչմերուկը։ Բացառված է, որ դա տեղի չունենա։ Բացառված է։ Այլ բան, որ հիմա, տեսեք, խաղաղության խաչմերուկ նախագիծ ինչքան ժամանակ կա, արդեն 2 տարի։ 2 տարի կա, եւ առաջին անգամ է, որ ես Թուրքիայի նախագահի հետ դեմ դիմաց հանգիստ, որ ասենք, լավ, Նյու Յորքում հանդիպում ենք, ունենք 10 հանդիպում, պիտի ուրիշ ղեկավարների հետ եւ ժամկետները սահմանափակ են։ Այսինքն, որ մենք կենտրոնանանք մեր նյութի վրա, մենք սենց առիթ չենք ունեցել։ Ես դրա համար եմ ասում, ես սկզբից մի հատ ասենք, ներկայացնենք մեր ծրագիրը ինչի մասին է, հետո նոր արդեն եզրակացնենք Թուրքիան ինչ է մտածում։ Եվ իմ կարծիքն այն է, որ չի կարող սա տեղի չունենալ, որովհետև առնվազն մինչև մեր այսօրվա խոսակցությունները եւ համաշխարհային զարգացումները ենթադրում են, որ խաղաղության խաչմերուկը լինելու է։ Հա, մենք էդ էլ ենք հասկանում, գիտեք, էդ էլ է պետք խոստովանել, որ խաղաղության խաչմերուկը բացվեց, հա, Ադրբեջանն էլ ասելու է, տեսեք, Զանգեզուրի միջանցքը բացվեց։ Սրան էլ պետք է պատրաստ լինենք։ Բայց մեր ինքնիշխանության, մեր, այսինքն իրանց էլ, ինչի մենակ մեր։ Այսինքն, այո, իրանց նկատի ունեմ նույն կերպ բոլոր երկրների ինքնիշխանությունը եւ պարզեցումներ պետք է լինեն, եւ այդ պարզեցումները, որպեսզի դա կայուն երկարատև լինի, պետք է փոխադարձաբար լինի, այսինքն շահագրգռվածություն պետք է ունենանք եւ կունենանք, որպեսզի բանա, ընդ որում Իրանի իրադարձությունները ոչ թե այս ասածը թուլացնում են, ընդհակառակը ավելի էական եւ կարեւոր են դարձնում։ Ինչ վերաբերում է տնտեսական աճին, 2018 թվականից այս կողմ 24 թվի արդյունքներով Հայաստանում գրանցվել է այդ թիվը 30 քանի տոկոս էր, մենք զեկույցում գրել ենք, եթե չեմ սխալվում, 33% տնտեսական աճ։ Իրական 33%, պատկերացնում եք, 33% տնտեսական աճ, որը իր հերթին նաև այդ լավ է, որ այդ տնտեսական աճը կա, ասենք հազարավոր կիլոմետրերով ճանապարհներ են կառուցվել, դպրոցներ են կառուցվում, մանկապարտեզներ, մարդկանց եկամուտները աճել են, բայց նաև գնաճ ա եղել էական, չնայած վերջին շրջանում ես երբ որ թվերը նայեցի, մոտավորապես 75%-ով աճել են աշխատավարձերը միջին եւ 20 քանի տոկոս, մոտավորապես 25% գնաճ ա եղել։ Եվ իմ եզրակացությունը դրանից այն էր, որ մարդիկ մոտ 50%-ով ավելի լավ են ապրում, բայց պետք է հաշվի առնել այն մարդիկ, ովքեր աշխատում են եւ աշխատավարձ ստանում են։ Մյուս կողմից մենք խնդիր ունենք, որ միշտ չի, որ մարդիկ կարողանում են լավ աշխատանք գտնել։ Եվ ես դրա վերաբերյալ էլ իմ կարծիքը ասացի, էլի այդ նույն ելույթի ժամանակ, ասացի նրանք, ովքեր լավ աշխատանք ունեն, լավ աշխատավարձով, դեպքերի 80, ես համոզված եմ, առնվազն 90%-ում դա նշանակում է, որ նրանք ստացել են լավ կրթություն, իսկ նրանք, ովքեր դժվարություն ունեն լավ աշխատանք, լավ աշխատավարձով գտնելու, դեպքերի 80%-ում, չեմ ասում 100-ում, որովհետև կարան լինեն տարբեր դեպքեր, այո, կարա լինի մարդ, որ նորմալ աշխատավարձ է ստանում, լավ կրթություն է ստացել, ես օրինակ սուբյեկտիվից ավարտած օբյեկտիվով բան արած։ ավարտած։ Սուբյեկտիվ են, որ մարդ կարող է, օրինակ, ալկոհոլային կախվածություն ունենա իր այդ լավ կրթությամբ, իրան դրա պատճառով ոչ մեկ աշխատանքի չվերցնի։ Եվ երկրորդը կարող այնքան հանճարեղ լինի, որ ոչ մեկ իր հանճարը չհասկանա, առանց չափազանցության եմ ասում։ Այդպիսի դեպքեր մարդկության պատմության մեջ արձանագրվել է, որ նույնիսկ, ասենք, հանճարեղ կոմպոզիտորներին նույնիսկ բաներում մարզային մակարդակի երգչախմբում կամ նվագախմբում չեն վերցրել, ասել են դու բան չես հասկանում երաժշտությունից։ Հետևաբար Հայաստանը զարգանում է միանշանակ, եւ մեր խնդիրն է այդ զարգացումը դարձնել ինստիտուցիոնալ, տևական, երկարաժամկետ, անկասելի։ Սիրելի հայրենակիցներ, ես հասկանում եմ, որ հարցերը չեն սպառվում, բայց ես հասկանում եմ, որ նաև հարցերը չեն սպառվի։ Եթե մտածեի, որ կսպառվեն, կամ եթե նույնիսկ սպառվեն, շատ շուտ չեն սպառվի, բայց խնդրում եմ ինձ թույլ տվեք, որ գնամ եւ զբաղվեմ իմ աշխատանքով, որովհետեւ այսօրվա այս հանդիպում ինձ համար ոչ թե աշխատանք է, այլ միայն հաճույք։ Եւ շնորհակալ եմ ձեզ այդ հաճույքը այսօր պատճառելու համար։ Շնորհակալ։ Հարցի մի խոսք թույլ Վստահ եմ, այս լսարանը ամբողջությամբ ինձ կձայնակցի։ Ես ուզում եմ ձեր բարձր ներկայությամբ այս դահլիճում մեր բոլորի անունով մեր երախտագիտությունը հայտնել պարոն Նայիրի Պետրոսյանին, որ մեր պետականությունը այսքան պատվով է ներկայացնում մեր քաղաքում։ Մենք ձեր ներկայությամբ էլ շնորհակալ ենք իրեն։ Շնորհակալ եմ, ուրախ եմ շատ, ուրախ եմ, ուրախ եմ, գնահատում եմ։ Այո, այո։ Իհարկե կարելի է, իհարկե։ Եթե ցանկություն ունի, Ինչպես Դուրսը չեն է հոս։ Մենք հաճախ Երևան, ձեզ եմ սպասում։ Կարող է բան անել։ Արի։